Եթե մենք չգնացինք առաջնագից, առաջնագիցն է գալու ու հայտնվի մեր կողքին։ Թարգմանիչ լրագրողի գլխում միտքն անընդհատ էր պատտվում Ստեփանակերտում առաջին արկերի պայթելու ժամանակ ինքն էլ Արցախում էր հանգստի։ Պահի թելադրանքով վերադարձավ Երևան, հիմա փոշմանել է։ Առաջին իսկ պահից փորձում եմ բոլոր հնարավոր միջոցներով գնալ, հասնել, ինքներդ էլ գիտեք, չի լինում, չի ստացվում։ Տարբերակ այնուամենայնիվ գտել է սոցցանցերով տեսավ կանանց կամավորական ջոկատ կազմելու մասին հայտարարությունը։ Հայտը լրացրել է ամեն ինչ մի լավ ծանրութ հետև անելուց հետո։ Շեշտը դնում ենք նաև ֆիզիկական հմտությունների վրա, հոգեբանական, այսինքն երբ որ դու իրան ներկայացնում ես, հա, որոշակի դրվագներ, այդ ժամանակ դու հասկանում ես ինքը արդյոք այնտեղ կարողանա ինչ որ որոշակի ֆունկցիա կատարել, թե ամեն դեպքում ավելի շատ խանգարի։ Երկու օրում մոտ 1000 հայտ են ստացել խիստ չափանիշներով զտել են ցուցակը։ Վիճակագրությամբ ամեն 10 րոպեն 1-50 նոր դիմում են ստանում, արդեն հանդիպել ու նախնական համաձայնության են եկել 100-ի հետ։ Բարձրագույն կրթություն ունեն, իրենց ոլորտներում կամ հարակից ոլորտներում աշխատում են, աշխատանքային կարիերան պատրաստ են թողնել, որոշ մարդիկ արդեն իսկ իրենց գործատուների հետ համաձայնեցրել են և պատրաստ են օր առաջ իրենց նոման ներդնել ոչ միայն իրենց մասնագիտական ուղղվածությամբ, այլ նաև զենքը ձեռքին։ Դիմողների մեծամասնությունը մարտական պատրաստվածություն չունի դեռ։ Ժամանակ չկորցնելու համար հայտադիմումները ընդունելուն զուգահեռ բանակցում են կառավարության ու պաշտպանության նախարարության հետ աղջիկների համար արագացված կարճաժամկետ դասընթացներ կազմակերպելու համար։ Կարևոր է օր առաջ պետք գալ տղաներին, ովքեր որ կանգնած են, ամուր կերպով կանգնած են մեր սահմաններին, հայուհին համբերատարկին և հոգատար մայր է։ Ցանկությունը սահմանին կանգնածներին փոխարինելը չէ, գիտեն, հիմա էլ խրամատում մարտնչողներն անփոխարինելի են ու իրենց գործն անում են լավ, հստակ։ Պարզապես ուզում են առաջնագծին ամուր թիկունք լինել շատ ավելի մոտ տարածությունից։ Իմ ընտանիքի անդամները ինձ իմանալով, քաջգիտակցելով, հասկանալով իրավիճակը, միանշանակ դեմ չեն լինելու։ Ցանկացած պարագայում աղջիկների դեպքում ծնողների գրավոր համաձայնությունը պաշտադիր պայման է։ Նրանք, ովքեր նախաձեռնող խմբի հետ հանդիպումից հետո ինչ-ինչ պատճառներով չեն միանականանց ջոկատին, բայց կրկին կունենան օգնելու ցանկություն, այլ ընտրանք կունենան։ Հիմա թեժ մարտերը նաև տեղեկատվական դաշտում։ Այդտեղ էլ պակաս կարևոր չէ ամեն մի զինվոր։